2015 թվականի հունվարի 12-ին առավոտյան ժամը 6-ի սահմաններում Շիրակի մարզի Գյումրի քաղաքի Միասնիկյան փողոցի համար 188 տանը հրազենից արձակված կրակոցների հետևանքով զոհվեցին Ավետիսյանների ընտանիքի 6 անդամներ։ Ողջ չէ մնացել միայն այդ պահին տանը գտնվող 6 ամսական փոքրիկը Սերոժա Ավետիսյանը, որին կտրող ծակող գործիքից ստացված վնասվածքներով տեղափոխել են Գյումրու բժշկական կենտրոն։ Ըստ հաղորդվող պաշտոնական տեղեկատվության գլխավոր կասկածյալը ռուսական 102-րդ ռազմաբազայի ժամկետային զինծառայող շարքային Վալերի Պրեմյակովն է, որին հաջորդ օրը հայ-թուրքական սահմանահատելիս բռնել են ռուս սահմանապահները և հանձնել 102-րդ ռուսական ռազմաբազայի հրամանատարությանը։ Հայր մեր, որ հեգինս ես, սուր երիցի անունքո, եգեսցի արքայիչունքո, երիցին կամքո, որպես հերքինս և երկրի, սխաց մեր անապազոր, տուր մեզ այսօր, և դող մեզ պարտիս մեզ, որպես և մեկ թողում մերոց պարտապանած, և մի տան իրս մեզ իպորդություն, այլ պրկյազ մեզ իչարը, Տիքո է արքայություն և զորություն և հարկ Հավիտյանս, ամեն։ Հոգվոց նանգուցելոց Քրիստոս Աստված, արահանգիստ և ողորմություն և մեզ մեղավորացս, շնորի աստողություն հանցանած, և ևս խաղաղությանս Տեր աղաչեսուկ, բաս նանգությալ Հոգվոց նաղաչեսուկս փրկիչն մեր Քրիստոս, զիզնոսան դարդար սնդասեսցե, ևս մեզ կեցուսե շնորի ողորմության յուրով, Ամենակալ Տեր Աստված մեր, կեցո և ողորմյա։ Տեր ողորմյա, Տեր ողորմյա, Տեր ողորմյա։ Քրիստոս, որդի Աստուծո, անուխակալ և բարեկութ,
կթա քո արարչական սիրովդ ի հոգիս հանգուցյալ տորեցոտ։ Եվս արավել Տեր, հիշյա սոքի նորոհանգուցյալ ավետիսյան գերդաստանի ընտանիքիս նորին որ նահատակեցան ի Գյումրի։ Հիշյա ուր մետի գալեցյան արքայության քո, արարժանի ողորմության, խավության և թողության մեղած, դասավոր յալ պատարածուն Սուրբս պաչակոման դասուն, իդու ես Տեր և արարիչ ամենեցուն, դատավոր կենդանիատ և նրլոտ, և քեզ վայել է փառք իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենիք, ամեն, ողորմյան Աստվածուն։ Ես եմ Գյումրիում սպանված հայ ընտանիքը կարգախոսով Լոռի հեռուստաընկերության նախաձեռնությամբ Վանաձորի հայքի հրապարակում կայացավ մոմավառություն ի հիշատակ Գյումրիում դաժանաբար սպանված ավետիսյաների ընտանիքի։ Մոմավառությանը մասնակցեցին քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ, լրագրողներ, արվեստի և մշակույթի գործիչներ, հասարակական կազմակերպություններ, վանաձորցիներ։ Չեմ կարծում, որ այս վշտից մի օր դուրս կգանք։ Սա մեր ժողովրդին պատուհասած հերթական այն վիշտն է, որը գրանցեց մեր Սև Մատյանի հերթական էջը։ Այս վիշտը երբեք չի մոռացվի, և այսօր ես համարում եմ սա ազգային վիշտ։ Ավետիսյանների ընտանիքը մենք ենք, մեր ժողովուրդը, մեր ողջ ազգը։ Ես չեմ ուզում քաղաքական գնահատական տալ կամ հանցնել Աստծո դատաստանին, բայց կարծում եմ, որ ոճրագործը և մարդիկ, ովքեր նրա թիկունքում կանգնած են, հաստատ կպատժվեն, եթե ոչ իրավական հարթության վրա, հայ ժողովուրդը նաև պատժել գիտի։ Հիշեք 1915 թվականի հայոց ցեղասպանություն կազմակերպած դահիճներին, պատժեց հայ ժողովրդի զավակը, զավակները, ես վստահ եմ, որ կշարունակվի պատիժը։ Ոճրագործություն է կատարվել, մեր ընտանիքի անդամներն են անմեղ մահացել, սքում ենք, բայց նաև պահանջում, որ անպայմանորեն բացահայտվի այս ոճրագործության հիմքում ինչ կա և ովքեր կան կամ ով կա։ Բարեր չեմ գտնում ասելու, իրոք արտահայտվելու ուղղակի ի վիճակի չեմ, շատ ծանր եմ, երբ քո հայրենիքում, քո տան մեջ կարող են մորթել մի ամբողջ ընտանիքի, սպանել մի ամբողջ ընտանիքի, մենք այսօր հավաքվել ենք մեր խոսքը ասելու, մեր բողոքը արտահայտելու այս ոճրագործության նկատմամբ, այս սամրկեցուցիչ արարքի նկատմամբ, որովհետև այդ ընտանիքի փոխարեն կարող էր լինել յուրաքանչյուրիս ընտանիքը, սա մեր ազգի մի փոքրիկ մասնիկն է, միայն Աստծուն փառք տանք, որպեսզի փոքրիկ Սերյոժան ողջ մնա, հիմա այս պահին մնում է միայն դա հուսալ, որպեսզի այս ընտանիքը կարողանա պահպանել իր գոյությունը, ինչ որ կերպ գոնե։ Ես համարում եմ, որ ինձ էլ են սպանել,
տարբերություն չկա, չեմ ուզում որևէ քաղաքական ինչ գնահատական բան, որովհետև ոչ մի բան չգիտեմ, Աստծուն է հայտնի, թող Աստված այդ Դատաստանն անի, բայց չգիտեմ, եթե խոսեմ, կամ պետք է հայհոյեմ, կամ պետք է տերորիստ դառնամ, գնամ ինչ-որ մեկին սպանեմ, կամ չգիտեմ, ինչպես ամբողջ ժողովուրդը հոգեկան աշխարհս տակնու վրա եղել, չեմ կարող որևէ բան ասել, կներեք, կներեք։ Սարսափելի է, կարծում եմ, որ ամեն անգամ նման տիպի բան կատարվելուց, ոնց որ 1999-ին եղավ հրապարակավ, այսօր ուղղակի չեմ հասկանում, բոլորս նույն ցավն ենք ապրում, նույն տառապանքով, ուրեմն քանի օր է արդեն անընդհատ հաղորդակից ենք ուզում դառնալ, մեկս մյուսիս այսպես եւ ցավ պատճառելով որոշեցինք, որ այսօր նաեւ մեր այդ մի ինչ ասեմ, աղոթքի տեսքով վերև նայենք ու ասենք, Տեր Աստված, բավական է, հոգնել ենք մեզ այսքան ցավ պատճառելուց, չենք ուզում, այլևս չենք ուզում։ Անմարդկային քայլից է լայնկումը, գազանություն է, ուղղակի ես չգիտեմ, շատ հուզված եմ, շատ ցավում եմ, ինչ տարբերություն, նման ընտանիք ենք բոլորս, ոչ մեկս ապահովագրված չենք այդ ոճերից, ուղղակի ցավալի է, ցավալի է, եթե մարդիկ հարցակվում են ինչ-որ առիթ բանը պատճառ են ունենում, չգիտեմ, վեճ են ունենում, բայց մի խաղաղ քնած այդքան գեղեցիկ մի հրաշալի ընտանիքի վրա այդպես ոճեր գործեն, չգիտեմ, այդ երիտասարդին ով ա ծնե, ով ա սնե, ով ա դասիրակե, որ օրորոցում սվիններով երեխուն սպանի, կամ են մեկին, չգիտեմ, ինչ աստիճանի հարցն, ինչ ասեմ, ահա որ ցավ եմ ապրում, ցավ եմ ապրում, չէի ուզենա, որ տարին իմ ժողովրդի համար այսպես սկսվեր։ Շատ դժվար է որևէ բան ասել, ուղղակի խոսքեր չեմ գտնում, ու ինչ է լասպի երևի, դա այն չի լինի, այն մխիթարականը չի լինի, ինչ որ պետք է ասել, սա բոլորիս վիշտն է, սա ոչ միայն ավետիսյաների, հարազատների և բարեկամների վիշտն, այդ բոլորի վիշտն է, ամբողջ այս ժողովրդի վիշտն է, և ինչպես տեսակ, այստեղ ընդամենը մի քանի րոպեների ընթացքում 100-ից ավելի մարդիկ ինքնաբուխ կերպով հավաքվեցին ու միացան այս նախաձեռնությանը, սա նշանակում է, որ բոլորը կիսում են այդ վիշտը, բոլորը կիսում են ավետիսյանների ցավը, և չմիանալ այս նախաձեռնությանը կնշանակեր ուղղակի չհարգել նրանց հիշատակը, անմեղ զոհերի հիշատակը։ Ես կարծում եմ, այս պահին հասարակությունը շատ ավելի ադեկվատ է, քան իշխանությունները։ Այսպիսի դեպքերի համար ես կարծում եմ, որ պետք է վերականգնեն մահապատիժը։ Հերմինե Այվազյան, Ելենա Սաքանյան, Լոռի հեռուստաընկերություն։